Honorable President of the Republic of Armenia, Այս Հանրապետության մեծարգո նախագահ, Սլովակիայի Հանրապետության մեծարգո վարչապետ, Երևանյան երկխոսության պատվարժան մասնակիցներ, ողջունում եմ բոլորիդ եւ այժմ ցանկանում ձեզ ներկայացնել որոշ մտորումներ Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացի ներկայիս վիճակի մասին եւ ինչպես գիտեք, մենք կարողացել ենք համաձայնեցնել Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի, պայմանագրի նախագիծը, փաստաթուղթը վերջնական տեսքի ենք բերել եւ ավարտել ենք նախագծի շուրջ բանակցությունները եւ Հայաստանը հայտարարել է եւ անձնապես ես անձամբ ես հայտարարել եմ, որ պատրաստ եմ ստորագրել փաստաթուղթը եւ գիտեք, որ Ադրբեջանը պաշտոնապես կապակցում է պայմանագրի ստորագրումը երկու խնդիրների հետ։ Դրանցից առաջինը ԵԱՀԿ Մինսկի խմբի կառույցների լուծարումն է։ Գիտեք, որ ԵԱՀԿ-ի Մինսկի խումբը ստեղծվել էր որպես հարթակ բանակցությունների համար, Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ բանակցությունների համար հարթակ հակամարտության հարցերով բանակցություններ վարելու համար։ Եւ ընդհանրապես պիտի ասեմ, որ ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի լուծարման օրակարգը ընդունելի է մեզ համար եւ մենք պատրաստ ենք առաջ շարժվել, բայց մյուս կողմից մենք ուզում ենք համոզվել, որ հավաստիանալ, որ մենք եւ Ադրբեջանը նույն կերպ ենք ընկալում իրավիճակը, ուզում ենք հավաստիանալ, որ Ադրբեջանի մտադրությունը չէ իր տարածքում հակամարտային իրավիճակը փակել եւ արտահանել այն Հայաստանի Հանրապետության տարածք։ Ինչու ենք այսպես ասում, որովհետեւ գիտեք, որ դժբախտաբար վերջին տարիներին Ադրբեջանը սկսել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի մոտավորապես 60%-ը անվանել այսպես կոչված Արևմտյան Ադրբեջան եւ գիտեք մեր դիրքորոշումն այդ հարցի վերաբերյալ մենք բազմիցս ասել ենք, որ չի կարող լինել Արևմտյան Ադրբեջան Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում։ Ուստի ընդհանուր առմամբ ո՞րն է մեր առաջարկը ապագայի համար։ Մենք առաջարկում ենք ստորագրել խաղաղության պայմանագիրը եւ զուգահեռաբար դիմել ԵԱՀԿ-ին, ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի կառույցները լուծարելու հարցով։ Ես կարծում եմ, որ դա կառուցողական մոտեցում է եւ կառուցողական առաջարկ է ունենալ երկու փաստաթղթեր սեղանին դրված եւ ստորագրել այդ փաստաթղթերը միաժամանակ նույն պահին, նույն վայրում։ Հաջորդ խնդիրը, որը Ադրբեջանը բարձրացնում է, իր այն պնդումն է, թե Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը իբրև պարունակում է Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջներ։ Ընդհանուր առմամբ պարզ է նաև, որ կողմերը պետք է որևէ տարածքային պահանջ միմյանց նկատմամբ չունենան եւ դա շատ կարևոր նախապայման է խաղաղության համար։ Բայց եկեք խնդիրը ուշադիր դիտարկենք եւ հասկանանք, արդյոք կան, արդյոք տարածքային պահանջներ կան Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ ընդդեմ Ադրբեջանի։ Միակ կառույցը, որը պաշտոնապես կարող է հայտարարել, թե ինչ է պարունակում եւ ինչ չի պարունակում Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանն է։ Գիտեք, որ անցյալ տարի Ադրբեջանի հետ կարողացանք ստորագրել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանի սահմանազատման երկու հանձնաժողովների համատեղ գործունեության մասին կանոնակարգը եւ դա ընդ որում պատմության մեջ առաջին միջազգային երկկողմ փաստաթուղթն էր, որը ստորագրվել էր Հայաստանի եւ Ադրբեջանի կողմից, եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն մենք այդ փաստաթուղթն ուղարկեցինք մեր սահմանադրական դատարան, պարզելու, թե արդյոք այդ փաստաթուղթը համապատասխանում է մեր սահմանադրությանը։ Անցյալ տարի սեպտեմբերին Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանն ուսումնասիրեց համատեղ գործունեության մասին կանոնակարգը, այդ փաստաթուղթը, եւ պարզեց, որ կանոնակարգը, ի միջի այլոց, Ալմա-Աթայի հռչակագիրը հիշատակված էր որպես հիմներար սկզբունք Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ սահմանազատման համար, սահմանազատման գործընթացի համար, սահմանազատելու գործընթացում։ Ուստի երկու կանոնակարգերը, իսկ դա նշանակում է նաև Ալմա-Աթայի հռչակագիրը, ամբողջովին համապատասխանում են Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Կցանկանայի պարզաբանել, թե ինչ է իրենից, ինչ է Ալմա-Աթայի հռչակագիրը։ Դա փաստաթուղթ է, որը ստորագրվել է 1991 թվականին նախկին խորհրդային սոցիալիստական 11 հանրապետությունների, նախկին ԽՍՀՄ-ի 11 հանրապետությունների կողմից, եւ Ալմա-Աթայի հռչակագիրը երկու հիմնական իմաստ ունի։ Նախ, Սովետական Միությունը, Խորհրդային Միությունը դադարում է գոյություն ունենալ, եւ երկրորդը, ստորագրող կողմերը, ստորագրող պետությունները դառնում են անկախ պետություններ, ճանաչում միմյանց տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անխախտելիությունը, ինքնիշխանությունը եւ այլն։ Ուստի մեր սահմանադրական դատարանը գտել է, եզրակացրել է, որ Ալմա-Աթայի հռչակագիրը ամբողջովին համապատասխանում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, որը նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ չկա տարածքային պահանջ որևէ հարևանի նկատմամբ, քանի որ Ալմա-Աթայի հռչակագիրը նշանակում է, որ անկախ Հայաստանի տարածքը եւ անկախ Ադրբեջանի տարածքը նույնն են, ինչ համապատասխանաբար խորհրդային Հայաստանի եւ խորհրդային Ադրբեջանի տարածքները։ Սակայն դա ամբողջ պատմությունը չէ, քանի որ, ինչպես արդեն ասացի, մենք կարողացել ենք խաղաղության պայմանագրի տեքստի նախագծում Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ համաձայնության գալ, եւ համաձայնեցված տեքստում արդեն դրույթ կա այն մասին, որ կողմերը հաստատում են, որ նախկին խորհրդային հանրապետությունների միջև վարչական սահմանները դառնում են համապատասխան անկախ պետությունների միջազգային սահմաններ, եւ կողմերը ճանաչում են միմյանց ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը եւ միջազգային սահմանների անխախտելիությունը եւ միմյանց քաղաքական անկախությունը։ Այսպիսով, արդեն իսկ համաձայնեցված մասն է սա խաղաղության պայմանագրի համաձայնեցված տեքստի Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Ընդ որում, նույն փաստաթղթում հղում է արված Ալմաթայի հռչակագրին որպես հիմնական սկզբունք նաև խաղաղության պայմանագրի տեքստում։ Այսպիսով, համաձայնեցված տեքստում մենք դրույթ ունենք, ինչպես տեսնում եք, եւ տեսնում եք, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, այնպես, ինչպես եղել է Խորհրդային Միության ժամանակներում, որպես խորհրդային սոցիալիստական հանրապետություններ։ Խաղաղության պայմանագրի համաձայնեցված տեքստի նախագծում մեկ դրույթ էլ կա։ Կողմերը հայտարարում են, որ միմյանց նկատմամբ չունեն որևէ տարածքային պահանջներ եւ ապագայում չեն ներկայացնելու որևէ նման պահանջներ։ Այսինքն Հայաստանը եւ Ադրբեջանը արդեն իսկ համաձայնեցրել են նախագծի տեքստում, որ չեն կարող լինել որևէ տարածքային պահանջներ կողմերից մեկի կողմից մյուս կողմի նկատմամբ։ Եւ համաձայնագրի, պայմանագրի տեքստում կա եւս մեկ կարեւոր դրույթ, որը նախատեսում է, որ կողմերը չեն կարող իրենց ներպետական օրենսդրությունը վկայակոչել որպես հիմնավորում խաղաղության պայմանագիրը չկատարելու համար։ Ուստի այս նրբությունները շատ կարեւոր են։ Ինչու՞։ Քանի որ Հայաստանի օրենսդրության համաձայն խաղաղության պայմանագիրը ստորագրելուց հետո մենք պարտավոր ենք այն ուղարկել մեր սահմանադրական դատարան ստուգելու համար պայմանագրի համապատասխանությունը Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Ի նկատի ունեմ դա տարբերակ, ընտրության տարբերակ չէ, դա պարտադիր է։ Այդ փաստաթուղթը պարտադիր պետք է ուղարկվի սահմանադրական դատարան։ Այդ տեսանկյունից մենք երկու տարբերակ ունենք։ Առաջին տարբերակը այն է, որ եթե սահմանադրական դատարանը որոշում է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության պայմանագրի տեքստը չի համապատասխանում մեր սահմանադրությանը։ Եթե նման որոշում լինի, թեպետ ես պիտի ասեմ, որ նախորդ սեպտեմբերի որոշումից հետո մեր փորձագետներն ասում են, որ մեծ չէ հավանականությունը, որ սահմանադրական դատարանը կարող է որոշել այդպիսի բան։ Անցյալ տարվա այն որոշումից հետո, որը վերաբերում էր սահմանազատման հանձնաժողովների կանոնակարգին, բայց դատարանը դատարան է, եւ եթե սահմանադրական դատարանը որոշի, որ խաղաղության պայմանագիրը չի համապատասխանում մեր սահմանադրությանը, մենք կունենանք շատ առանձնահատուկ իրավիճակ, որում պետք է որոշում կայացնել։ Ազնիվ ասեմ, այդ պարագայում ինչպիսի դիրքորոշում կունենա Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ անձամբ ես։ Ես այդ դեպքում կնախաձեռնեմ սահմանադրական փոփոխություններ, քանի որ այս խաղաղության գործընթացը եւ խաղաղության պայմանագիրը չպետք է բաց թողնվեն եւ կփորձենք եւ կհամոզենք մեր հասարակությանը, որ այդ փոփոխությունը արվի տևական եւ երկարաժամկետ խաղաղության հասնելու համար, բայց եթե սահմանադրական դատարանը որոշի, որ պայմանագիրը ամբողջովին համապատասխանում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, ապա այդ պարագայում որևէ խոչընդոտ չի լինի փաստաթուղթը մեր ազգային ժողով վավերացման ուղարկելու ճանապարհին։ Վավերացումից հետո այդ փաստաթուղթը ձեռք կբերի ամենաբարձր իրավաբանական ուժը Հայաստանում։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 5-րդ հոդվածի 3-րդ կետի համաձայն, որը նախատեսում է, որ Հայաստանի Հանրապետության վավերացած միջազգային պայմանագրերի եւ օրենքների նորմերի միջև հակասության դեպքում կիրառվում են միջազգային պայմանագրերի նորմերը։ Դա նշանակում է, որ եթե վավերացման պահից հետո եւ ուժի մեջ մտնելուց հետո, ինչը տեղի կունենա վավերացման մասին օրենքի նախագահի կողմից ստորագրումից հետո, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիրը ամենաբարձր իրավաբանական ուժը կունենա Հայաստանի Հանրապետությունում։ Սա շատ կարևոր լուր է, որովհետև դա նշանակում է, որ խաղաղության պայմանագիրը կլուծի բոլոր մտահոգությունները, որոնք Ադրբեջանը կարող է ունենալ եւ ունի ներկայումս։ Ուստի ակնհայտ է, որ Ադրբեջանի կողմից բարձրացված խնդիրները լուծելու ճանապարհը պայմանագրի ստորագրումն է, ոչ թե չստորագրումը։ Ուզում եմ կրկին անգամ պարզաբանել։ Հնարավորություն, շանս չկա, հնարավորություն չկա, որ չկատարվեն Ադրբեջանի ակնկալիքներն այն դեպքում, երբ ստորագրվի խաղաղության պայմանագիրը, այսինքն 100%-ով վստահ կարող ենք լինել, որ բոլոր մտահոգությունները կփարատվեն եւ այդ մտահոգությունները փարատելու համար խաղաղության պայմանագիրը պետք է ստորագրվի։ Եւ դա է մեր հիմնական ուղերձը։ Հատկապես հաշվի առնելով, որ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանի սահմանադրության մեջ կան որոշ տարածքային պահանջներ ընդդեմ Հայաստանի։ Բայց մենք այդ հարցը առանձին չենք բարձրացրել, քանի որ համարել ենք, որ պայմանագրի համաձայնեցված տեքստում այդ խնդիրը կհասցեագրվի։ Մեր մոտեցումը սա է։ Ընդհանուր առմամբ, անկեղծ ասած, կան Ադրբեջանի կողմից բարձրացված խնդիրների երկու տարբերակներ։ Որոշ փորձագետներ ասում են, թե դա ընդամենը պատրվակ է, որպեսզի Ադրբեջանը հետաձգի խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Սակայն Հայաստանի կառավարության դիրքորոշումը հետևյալն է. մենք փորձում ենք հաշվի առնել այն հանգամանքը, որ Ադրբեջանի կողմից բարձրացված մտահոգությունները անկեղծ են եւ մենք դիտարկում ենք, որ տեսնենք, թե արդյոք առաջարկվող ճանապարհային քարտեզը լուծում է, փարատում է Ադրբեջանի մտահոգությունները եւ ես կարծում եմ, որ ես կարողացա հստակ ներկայացնել, որ դա արվում է։ Խաղաղության պայմանագրի ստորագրումը հասցեագրում է, փարատում է, լուծում է բոլոր հնարավոր խնդիրները եւ Հայաստանինը եւ Ադրբեջանինը։ Ուստի իմ դիրքորոշումը, իմ կոչը այս իրավիճակում հետեւյալն է. մենք պետք է կենտրոնանանք խաղաղության պայմանագրի ստորագրման ուղղությամբ եւ ես վերահաստատում եմ, որ անձամբ ես եւ մեր կառավարությունը, մեր քաղաքական թիմը պատրաստ ենք առաջ շարժվելու եւ ստանձնելու պատասխանատվության մեր բաժինը տևական եւ կայուն խաղաղություն մեր տարածաշրջանում ունենալու համար։ Բայց ես կցանկանայի նաեւ ասել, որ այս պահի դրությամբ կարողացել ենք որոշակի ձեռքբերում ունենալ Ադրբեջանի հետ։ 2024 թվականին մենք սահմանազատել եւ սահմանագծել ենք ընդհանուր սահմանի մոտ 12.7 կիլոմետրը։ Եվ ես կցանկանայի ձեզ ցույց տալ, թե ինչպիսին է այն։ Այժմ սահմանազատված, սահմանագծված սահմանը Հայաստանի Հանրապետության եւ այսպիսին է, ունենք որոշ հատվածներ սահմանի ամբողջական, որտեղ ամբողջական 100%-անոց խաղաղություն է եւ այսպես ասենք անվտանգության երաշխիքներ։ Տարածաշրջանային խաղաղության եւ բարեկեցության համար հաջորդ շատ կարեւոր նախագիծը մեր նախագիծն է, որը շատ կարեւոր անվանում ունի՝ խաղաղության խաչմերուկ։ Այս նախագծի շրջանակում Հայաստանը առաջարկել է կոնկրետ լուծում՝ տարածաշրջանային հաղորդակցության ուղիները երկկողմ միջազգային եւ տարանցիկ շարժի համար բացելու նպատակով եւ խաղաղության խաչմերուկ նախագիծը մի քանի կարևոր սկզբունքների վրա է հիմնված։ Դրանք են տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, իրավազորությունը այն պետությունների, որոնց տարածքով անցնում են ճանապարհները, հաղորդակցության ուղիները եւ փոխադարձությունը, որը նույնպես շատ կարևոր սկզբունք է այս նախագծի համար։ Եվ կտեսնեք, կարող եք տեսնել, որ սա շատ կարևոր նախագիծ է հաղթահարելու համար մատակարարման համաշխարհային մատակարարման համաշխարհային շղթաների ճգնաժամերը։ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ մեր ճանապարհները երբ բացվեն, դա եւս մեկ կամ նոր հնարավորություններ կբացի կապակցելու համար արևելքը եւ արևմուտքը, հյուսիսը եւ հարավը։ Եւ այժմ այն ճանապարհները, որոնք տեսնում եք, առաջարկվում են մեր կողմից, մենք շատ կոնկրետ առաջարկ ենք ներկայացնում, որոշումներ կայացնել եւ առաջ շարժվել, բայց դժբախտաբար մենք տեսնում ենք որոշակի վարանողականություն Ադրբեջանի մոտ եւ իհարկե մենք շատ ակտիվորեն քննարկում ենք հնարավոր լուծումները եւ Հայաստանը այն հարցի ուղղությամբ է կենտրոնացել, թե ինչպես է հնարավոր առաջընթաց ունենալ, առաջարկել կոնկրետ լուծումներ։ Մենք առաջարկել ենք Մենք առաջարկել ենք Ադրբեջանի Հանրապետության մտահոգությունները հաղթահարելու կոնկրետ ուղիներ։ Հայաստանը պատրաստ է Ադրբեջանի արևմտյան մասերից Նախիջևան Հայաստանի տարածքով բեռնափոխադրումներ կազմակերպել։ Դուք դա Նախիջևանն է, Ադրբեջանի մասը եւ ահա սա հիմնական մասն է Ադրբեջանի։ Այստեղ խնդիրը օրակարգը նա է, որ կապակցվածություն լինի Նախիջևանի եւ Ադրբեջանի միջեւ եւ Հայաստանը պատրաստ է լուծումներ տրամադրել։ Իմիջիայլոց ես նշեցի արևմտյան Ադրբեջան կոչվող ադրբեջանական խոսույթը եւ ասացի, որ չկա եւ չի կարող լինել արևմտյան Ադրբեջան Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում։ Բայց հիմա շատ կարեւոր է, որ կա արևմտյան Ադրբեջան եւ սրանք Ադրբեջանի արևմտյան շրջաններն են եւ շատ կարեւոր է, արևմտյան Ադրբեջան չի կարող լինել Ադրբեջանի արևմտյան շրջանի տարածքից դուրս։ Եվ դա դրա քննարկումը մեզ համար բացառված է ակնհայտորեն եւ ես կարծում եմ, որ դա իրավաչափ դիրքորոշում է։ Սակայն հիմա ասենք, թե ինչ է առաջարկում Հայաստանը ապահովելու կապակցվածություն Նախիջևանի եւ Հայաստանի հիմնական մասի միջև։ Մեր առաջարկը հետեւյալն է։ Ինչպես ասել եմ, Ադրբեջանը որոշակի վարանողականություն ունի կապված իր քաղաքացիների Հայաստանի տարածքով անցնելու հետ, եւ մենք ասացինք, որ որևէ վարանողականություն, որևէ կասկած մենք չունենք եւ մենք պատրաստ ենք որոշակի ծառայություններ առաջարկել եւ մեր գաղափարը այն է, որ հայկական լոկոմոտիվները կարող են Հայաստանի եւ Ադրբեջանի հսկողությունը անցնել, գնացքները Ադրբեջանից կարող են գալ, անցնել անձնագրային սահմանային վերահսկողություն եւ հասնել մինչեւ Նախիջևան բեռնափոխադրող գնացք եւ մնալ այնտեղ եւ հակառակ ուղղությամբ։ Շատ կարեւոր է, որ Հայաստանը ներկայումս կոնկրետ առաջարկ ունի ապահովելու սա, կազմակերպելու սա, քանի որ երբեմն որոշ միջազգային գործընկերներ տպավորություն են ստեղծում, թե Հայաստանը պատրաստակամ չէ բացելու կապակցող ուղիները, կապակցվածությունը Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև, Ադրբեջանից Նախիջևան կապակցվածության եւ հակառակ ուղղությամբ կապակցվածության համար, բայց մեզ համար շատ կարեւոր է։ Մեզ համար շատ կարեւոր է դա դիտարկել տարածաշրջանային կապակցվածության համատեքստում, հաղորդակցման ուղիների համատեքստում։ Դուք նշեցիք, դուք լսեցիք, որ ես հիշատակեցի փոխադարձության սկզբունքը։ Մեզ համար շատ կարեւոր է համանման կապակցվածություն ունենալ։ Մենք ասում ենք հետեւյալը, որ Ադրբեջանից Ադրբեջան Հայաստանի տարածքով եւ Հայաստանից Հայաստան Ադրբեջանի տարածքով, հարգելով երկրների տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը եւ իրավազորությունը։ Այս առաջարկը պաշտոնական է, այն սեղանին է եւ յուրաքանչյուր անգամ, ցանկացած պահի, երբ Ադրբեջանը համաձայնվի, մենք պատրաստ կլինենք մուտք գործել այս գործընթացի իրագործման փուլ։ Տիկնայք եւ պարոնայք, ինչպես տեսաք, ես հուսամ կարողացա ներկայացնել իմ մտքերը։ Մենք ունենք կոնկրետ առաջարկներ ունենալու առաջընթաց եւ հասնելու տևական եւ կայուն խաղաղության մեր տարածաշրջանում, եւ ես կրկնում եմ, որ խաղաղությունը, տևական եւ կայուն խաղաղություն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ ոչ միայն հնարավոր է, այլ նաեւ հասանելի։ Եւ մենք վճռական ենք, մենք հանձնառու ենք խաղաղության նորակարգին, մենք պատրաստ ենք շարունակել խորհրդակցություններն Ադրբեջանի հետ այն հարցում, թե ինչպես հասնել խաղաղության պայմանագրի ստորագրման կետին եւ այլ փաստաթղթերի ստորագրմանը, որոնք ամբողջովին եւ կտրականապես կփոխեն իրավիճակը եւ տարածաշրջանի ժողովուրդների ճակատագիրը, եւ մենք իհարկե հավատարիմ կլինենք այդ օրակարգին եւ ամեն ինչ կանենք, ամենը ինչ մեզնից կախված է, իհարկե հարգելով իմ նշած, արդեն նշած սկզբունքները եւ իմ համոզմունքը, տիկնայք եւ պարոնայք, այն է, որ ի հեճուկս բոլոր փաստարկների, բոլոր սադրանքների եւ այլն, Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ չի լինելու պատերազմ, լինելու է խաղաղություն եւ դա շատ շատ միանշանակ է ինձ համար։ Շատ շնորհակալություն։